Վառարաններով է տակացված եղել փայտի վառարաններով նախագծեր ունենք որ պետք է ջառություն լինի էլեկտրական ջառություն Բարև դուք դպրոցական եք ձեզ են սպասում ես մեր հիմքորներն եմ արավոտանի ձեզ են սպասում բարև ձեզ դուք դպրոցական եք թե մանկապարտ եք Հա, այս մանկապարտեզ գնացող քույրի երեխայինը դեռ գնացել են այս մանկապարտեզ։ Բարի, բարի լույս։ Շատ քննարկումներ։ Շնորհակալ խոսել են շնորհակալ խոստացել են որ 2026 թվականին գտնվում է մանկապարտը։ Ուշ են սկսել թե տենց հանապարտեզ։ տարբեր փուլերը շինարական նախագծման փորձույթի փուլերը մի հատ մանկապարտեզ ունեն բոլորտաշեր որի կառուցումը այցելել են մոտ 70%-ով շինարական աշխատանքները կատարված են 6 մանկապարտեզ նախատեսվում ասում 60 ծրագրերով դիլիջանի մեջ հիմնանորոգում հիմնականում եւ 8 հատ նախատեսվում է նոր մանկապարտեզի կառուցում հետագա Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։